Ես շարունակում եմ խոսել այլ վետերան բանակցությունների ներգաղթվածին այլընտրանքի գոյության մասին։ Ես ուզում եմ մեր ժողովուրդը իմանա, որ առանց պատերազմ հրահրելու այսօր գոյություն ունի զրճակույն այլընտրանք, այն ինչին, որ արվում է այսօր Հայաստանի իշխանությունների կողմից։ Ընդհակառակը, այնինչ արվում է այսօր Հայաստանի իշխանությունների կողմից, կարող է բերի պատերազմի, որովհետև ես իմ նախորդ ձայնարկությունում ասել եմ, որ դա անիրատեսական է։ Պարզապես այն լուծումը, որ այսօր սեղանի վրա կա և որիցով դա ամրագրվում է ամեն մի հանդիպմամբ, ամեն մի մամուլի ասույցով, դա անիրատեսական է։ Դրանով Հարապալը լուծարվում է, Արցախը լուծարվում է Ադրբեջանի մեջ, լուծարվում է, գոյություն չի ունենալու։ Հայաստանից դրվում են անկլավներ, տարածքներ, որոնք էյավես ազդելու են մեր անվտանգությանը։ 85,000-ից 100,000 ադրբեջանցիներ բնակեցվելու են այդ տարածքներում։ Սրանք լճակում խնդիրներ են։ Պաստորեն Արցախը լուծարվելու է իր բնակչությամբ Ադրբեջանի մեջ, իսկ 100,000 ադրբեջանցները, որ գալու են Հայաստան, նրանք ոչ թե լուծարվելու են մեր մեջ, հավանաբար նրանք լուծարելու են այդ շրջանների հայ բնակչությունը իրենց մեջ։ Նայեք, ես սինոֆոբիայից չեմ տարվում բացարձակապես, բայց սա բոլորովի այլ խնդիր է։ Ասկ երկարատև հակամարտությունից հետո թերևս չլուծված խնդիրների, 44-օրյա պատերազմից հետո ինչ որ գնալ հապճեպ նման լուծման, հավատացեք, սա նոր հակամարտության դուրաբաց է, սա հարցի լուծում չի։ Դրա համար ես մնդում եմ, որ այն ինչ այսօր Հայաստանի իշխանությունները անում են, իրատեսական չի։ Ես սա պատերազմի կարող եմ բերի, որովհետև, իրեք, երբ դու անընդհատ խոսում ես դրա մասին, ասում ես դու պատրաստ ես դա անելու, բայց մյուս կողմից դա անիրատեսական է, դրա անելը հեշտ չի, դա ցկցկվելու է, դա ուշանալու է, դու ինքդ ես զգալով ներքին ճնշումը ցկցկելու այդ բոլորը, բայց Ադրբեջանը չի համբերելու, որովհետև դու խոստացել ես արդեն, դու հայտարարել ես, այս սա է բերելու պատերազմը, ոչ թե այլընտրանք առաջարկելը։ 44-օրյա պատերազմի պատճառներից մեկը նաև սա է, դուք անիրատեսական ակնկալություններ առաջացրեցիք հակառակորդի մոտ, իսկ երբ որ դա ուշացավ, դերի չունեցավ, նրանք ստիպված էին գնալ պատերազմի, և այս բարակայում միջնորդները ոչինչ չեն կարողանել, որտեղ դու հրապարակային դրա մասին խոսում ես, ամեն մի ասուլիսում, ամեն մի հանդիպման, դրա համար է, որ ես ասում եմ, խնդրում եմ մի քիչ լրեք, իսկապես լրեք, այս հարցը թեր մոտ չի իր հանկուցալուսման, այլընտրանքներ կան։ Դրա համար ես ուզում եմ մեր ժողովուրդը իմանա այլընտրանքի մասին, ես խոսել եմ դրա մասին, բայց ուզում եմ այդ թեման շարունակել։ Հավատացեք, առանց պատերազմ հրահրելու, ընդհակառակը դրանով պատերազմ բացառելով, մենք այսօր հնարավորություն ունենք ավասիկ այն, ինչ որ ես նկարագրեցի, դա հանել սեղանից, փոխել բանակցությունների դրամապանությունը, փիլիսոփայությունը, նարատիվը, դա հնարավոր է։ Նայ, երկու օր առաջ Մոսկվայում Երակոմ բանակցություններից հետո, երբ Լավրովը պատրաստվում էր ասուլիսին, ուրեմն 4-րդ դեպարտամենտի ղեկավարը մոդելում է Լավրովին, և միջով բան է հուշում, բայց այն ինչ հուշում է, դա լսվում է, և լրատվամիջոցները դա վերցնում են, և Թելեգրամային ալիքներում, մամուլում դա հրապարակվեց։
Ուրեմն 4-րդ դեպարտամենտի ղեկավարը Լավրովին ասում է մի խոսա Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի մասին, որը ադրբեջանցիք դրանից նեղանում են, բիղայնանում են, դեմ են. Գիտեք, ադրբեջանցիք ոչ թե այդ թեմայի բարձրացումից նեղանում են, ջղայնանում են, դեմ են, դրանից սարսափում են, հավատացեք, սարսափում են. Ես երբ այս թեման բարձրացրեցի, ես ասի, ես գիտեմ ինչ եմ ասում, արեք, բարձրացրեք այդ թեման. Նախ այս էպիզոդը ցույց է տալիս, որ Լավրովին մոտ եղել է ինչ-որ այն միտքը, որ միգուցե այդ կայզը գցի, վերջի բանին ինչ-որ բան է փոխվել. Բայց այդ հարցը պետք է բարձրացնել. Հայաստանի իշխանությունները պետք է այդ հարցը փորձեն բերել, մնդել, որ լինի մանրակցային օրակարգում. Ադրբեջանը իսկապես այդ մտքից սարսափում է, որովհետև դա Ադրբեջանին դնում է լրջակույն դիլեմայի առաջ. Նա եթե ընդունի, որ դա մտնի օրակարգ, փաստորեն Լղինի սահմաններում, որտեղ մտնում են նաև Շուշին ու Հացուտը, ինքնաբերաբար այդ հարցեր գալիս են օրակարգ, դրանից Ադրբեջանը սարսափում է. Երկրորդ, Ադրբեջանը գիտի, որ եթե այդ հարցը մտավ օրակարգ, ամբողջ դրամապահությունը, փիլիսոփայությունը, նարատիվը բանակցություններին փոխվելու է, քլխի գոր է փոխվելու, մի բան, որ դրանք նրանից սարսափում են, որ ես կամից հետո, ես կամ, որ Պաշինյանը համաձայն նվեր է ասել է, այլն պատկերացրեք հանկարծ, այդ բոլորը ինչ-որ օդն են ցնտում, ես սեղանի վրա գալիս եմ ու շատ ավելի ռիալ խնդիր. Ադրբեջանը դադարի դեմ է լինելու դրան, ես նախորդ ասում եմ, բայց դիլեման դրանում է, որ նա չի էլ կարող մերժել. Եթե գողմ է լինում իր համար լուրջ խնդիրներ են առաջում, Շուշի հազվուտ է մտնում օրակարգ, բանակցությունների ամբողջ նարատիվն է փոխվում, իսկ եթե դեմ է լինում, նրա անկլավների ամբողջ այդ պահանջը հոտս է ցնտում, Նա արդեն անկլավներից, երբ որ դեմ է լինում այդ հարցը, որ մտնի օրակարգ, նրա անկլավների այդ բոլոր պահանջը հոտս է ցնտում. Եվ անկլավները, եւ Լղիմը, երկուսն էլ սովետական շրջանի ժառանգություն են. Ոնց կարաս դու ընդրովի ինչ-որ մի հարցը բերես մույսին դեմ լինես. Արասիկ սրանում է դիլեման. Իսկ դիլեմայի մույս առավել կարևոր մասը, որ եթե ինքը դեմ է լինում, իրենք շատ լավ գիտեն միջազգային օրենքը. Եթե դու դեմ ես լինում մի ժողովրդի, որը միջազգային իրավունքի շրջանակներում ճանաչվում է որպես ժողովուրդ, որովհետև արցախցիք, էթնիկավես, գրոնավես, ամեն ինչով դարբերում են մայր երկրի, այսպես կոչված, ես միջազգային օրենքի թերմինաբանությունն եմ օգտագործում, մայր երկրի բնակչությունը ժողովրդից։ Ժողովրդի սահմանման մեջ սա կարևորագույն խնդիր է, բայց իլուրումն դրան նաև է, որ դու ապրում ես վատմական օրենք քո տարածքի վրա, կոմպակտ մի դեղում հայ 20-50 հազար մարդ, հստակ սահմաններով Լղիմի, եւ դու թերևս ավելին ունես, սա ընդհանուր սահմանման մեջ է մտնում միջազգային օրենքում, գա օբյեկտիվ կրիտերիաներ ժողովուրդ լինելու, գա սուբյեկտիվ, օբյեկտիվը դա այդ էթնիկական գրոնական այդ տարբերությունն է, հողն է, սահմաններն են, իսկ սուբյեկտիվը դա քո կոլեկտիվ ցանկությունն է, քո ճակատագրի ապակայի նկատմամբ, քո ինստիտուտներն են, քո հնարավորություններն են։ Երևի թե աշխարհում չկա մի այլ ինքնորոշման շարժում, որի ցկտողը նույնքան ունենա որակավորում ժողովուրդ կոչվելու, քան Արցախի հայությունը։ Արցախի հայությունը ժողովուրդ է, եւ այդ ժողովուրդի իրավունք ունի ինքնորոշման։ Ադրբեջանը սա լավ գիտի, եւ գիտի, որ եթե այդ ժողովուրդին, որի նկատմամբ դու նաեւ ոդնցկություններ ես արել, դրանց ճարակությունն ես ոտնահարել, շարնում ես նրանց անվտանգությանը, եւ վերջի վկայությունը դա այս բանն է, ամբողջ բլոկադան է, դու արդեն, երբ մերժում ես այդ ժողովրդի պահանջը, որ իրենց ինքնավար հանգամանքը լինի օրակարգային հարց,
դու արդեն բացում ես դռները արտաքին ինքնորոշման համար։ Միջազգային օրենքում սա միանշանակ է, այլ կարծիք գոյություն չունի։ Գա դատական որոշումներ, գա մագի ռեզոլյուցիաներ և գա միջազգային իրավաբանների, մասնակիցների միանշանակ կարծիքը այս հարցում։ Եթե դու ժողովուրդ ես, կոմպակտ ապրում ես քո դրածքի վրա, քո նկատմամբ եղել են ոտնցկություններ, և մայր երկիրը նույնիսկ մերժում է քեզ ներքին ինքնորոշումը, դու միանշանակորեն իրավունք ունես արդեն արտաքին ինքնորոշմանը։ Հավասիք այն դիլեման, որի առաջ Ադրբեջանը կանգնելու է, եթե ընդունի մի տեսակ, Շուշի հադրութ մտնում է նորակարգ, ամբողջ տրամփանքյունը ծույսը պայքյունն ապոխում ես, ամբողջ հայկական իշխանությունը, Հայաստանի իշխանությունը այս ամբողջ մոտեցումները հոտս են ծնտում, իսկ եթե չի ընդունում, իր անկլավների ամբողջ այդ պահանջը հոտս է ծնտում, և նաև ինքը ճշմարիտ դակ է ընկնում արդեն, որ Լեռնային Ղարաբաղի Արցախի ժողովուրդը արդեն իրավունք ունեն արտաքին ինքնորոշման։ Նաև նույնիսկ հարցի բարձրացումը ինքը իր ազդեցությունը թողնելու է, սա պետք է անել և հրավարագային պետք է անել։ Հայաստանը պետք է այս հարցը դնի օրագար, փորձի դնել, նույնիսկ եթե դեմ են լինում, դա հրավարականեցնել, գնալ հաջորդ մարաթոնը ասել, մենք այս հարցը դրել ենք, Ադրբեջանը դեմ է, լսել միջնորդների կարծիքը, միայն այս հարցի նաև թրսի արտաքին քննարկումը իր էֆեկտը ունենալու է այս գործընթացի վրա, Ադրբեջանին դնելու է հենց այս դիլեմայի առաջ։ Սա շատ ռիալ այհնդրանք է այն ինչին, ինչ որ այսօր արվում է Հայաստանի իշխանությունների, որ ես ասացի անիրապեսական է։ Թե շարնակվում է իհարկե ասել, որ լավ, այս առաջարկությունները, որ արվում են մի մարդ կողմից, որ 10 տարի եղել է Արկոս նախարար, այդ ժամանակ թողաները և այլն, այդ դեք չէի ուզենա անդրադառնալ սրան, որտեղ կարծում եմ, որ նախկին իմ ուղեցներում խոսել եմ սրա մասին, բայց վերջին անգամ մի հատ նորից անդրադառնում։ Ես իմ առաջարկությունում չեմ ասել, կարճ ժամանակում հարց եմ լուծելու, ես ասել եմ, բեկում եմ մտցնելու։ Այդքանը ոնց որ թե արդեն իրենք են ասում, եթե նախկինում ասում են ոնց է եղել ասում հարց լուծելու, իմ ասում են, եթե փեկում մտցնող է, իր ժամանակ թող մտցնել։ Հենց խնդիր այն է, որ իմ ժամանակ մենքսի փեկում է մտցվել, որ իրապես իրավիճակը փոխել բանակցություններում։ Ես իմ նախորդ ելույթում ասացի Լիսաբոնյան նարատիվից տրամաբանությունից, որ Արցախի հարցը պետք է լուծի Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակում, ես բերել հարցրել եմ մարզության փաստաթուղթով ավարտել, որտեղ միջազգային հանրությունը արդեն ասում է, որ Լեռնային Ղարաբաղի Արցախի ժողովուրդը պետք է որոշի իր ճակատագիրը հանրաքվեին միջոցով։ Տարածքային ամբողջականությունից հարցրել եմ ամբողջական ինքնորոշման ճանաչման, հենց դա եմ արել, նարատիվ եմ փոխել։ Նաև երբ ես հաճախ խոսել եմ մարզական փաստաթուղթի մասին, միշտ համեստ եմ վերաբերվել և ասել եմ, որ դա դիվանագիտական լուրջ ձեռքբերում է, հաջողություն է, բայց այսօր այս դիվանագիտական անմեղսունակության դժգոհության ֆոնի վրա և այսօր ստեղծված վիճակի ֆոնի առաջ մարզական այդ փաստաթուղթը դիվանագիտական շեդևր է, դիվանագիտական շեդևր է։ Այդ փաստաթուղթը 3 տարբեր հնարավորություն է տալիս մեզ, ամենացանգալիից նվազցանգալի և չարյաց փոքրակում։ Ամենացանգալին այն է, որ ռեֆերենդում գլիները դու կդրվես տարածքները, բահելով կորիդորը, արդեն Ղարաբաղը ինքնորոշված գլիներ, հարցը լուծված։ Երկրորդ նվազցանգալին այն է, որ կդրվեին 5-ը, իսկ ռեֆերենդումը երբ լիներ, կդրվեր մյուս 2-ը, կորիդորը կմնար, ընթացքում կլիներ միջանկյալ դարգավիճակ, միջազգային առության Ադրբեջանի Թուրքիայի բոլորի կողմից ճանաչված, սահմանները բաց, անվտանգության երաշխիքներով, իսկ շարյաց փոքրակում, որ ես անվանում եմ, որ այսօր նույնիսկ
da așteptă ponii vrea, iar evite țangarii lumea. Ai nevoie? Hingă gădărver, iar gusă, chiar bătare, la cine văd coridor ai mas, gădărver, iar ectarii de două, am șostarii de două, încă s-au bani mărgăi. Bardaveș cer ca pe referendumul e. E tot tot pe radii e sasi, referendumul e, gădărver, do chiar bătare, la cine văd coridor ai mas. E tot tot pe radii, artem, referendumul e cer ca pe. Bardaveș sunt tot darii de două, iar ectarii, punctarii, iar gutarii, gădărver. Այդ գլիներ միջանկյալ կարգավիճակ, կորիտորը մենք կունենային տրաչինի, բավական լայն, անդատության երաշխիքներ, բաց սահմաններ և այդպիսով հարցը լուծված գլիներ, հեչ էական չէ հետո ռեֆերենդում գլիներ թե չէ։ Հավասիք այս երեք տարբերակները։ Այս երրորդը, Փաշինյանը իր գրպանում ուներ, այս երրորդը, Ադրբեջանը, նույնիսկ չէր Ալիևին, եթե երկուսին գնիցացրածների կստորագրեր, դրա վարաբացույց այն էր, որ պատերազմի առաջի շաբաթը գա Ադրբեջանի ղեկավարի ելույթ չէ, և արդեն նրանք ուրեմն ճեղքել են մեր հարավային ուրեմն բաշխանության գծերը, Ալիևը տեսնում է, որ նրանք առաջ են գնում, կարան վերցնեն, թեր խնդրում է Փաշինյանից, ասում է դու հինգը երկուսը հետո կտաս, նույնը ռուսաստանի նախագահն է արել, չէ՞, գա հայտարարությունը, որ ասում ես Ալիևի հետ խոսել եմ, նա համաձայն է, հինգը դուր երկուսը հետո կտաս։ Բայց Փաշինյանը չի համաձայն, Փաշինյանը այդ հնարավորությունը ուներ պատերազմից առաջ։ Ես գիտեմ, թե հիմա ձեր մտքում ասում եք, թե լավ չուք անեիք մի քիչ այդ երրորդ տարբերակը։ Գիտեք, նախ ին ժամանակ մենք դրա ժամանակը չունենք։ Պաստատուսը ձեռք է բերվել 2007-ի սեպտեմբերին, դրա հետո եղել է նախկական ընտրություններ և այլ, և մենք հասել ենք իշխանություն։ Երրորդ նախագահը կենտրոնացել էր երկրորդ տարբերակի վրա, երկրորդ տարբերակի վրա, բայց նրան մեղացրել, որ դա չի արել, իրեն չէ կարող, որովհետև նա չի գործել որևէ բան, միգուցե բահը կար, իսկ կարող ինչ-որ բան է գործել, գնար երրորդ տարբերակի, չեմ կարող ես ասել, բայց Փաշինյանը, երբ որ տեսել է պատերազմը լինելու հնարավորությունները սահմանափակեն, ինքը ուներ այդ երրորդը, նա չարեց։ Պատերազմը սկսելուց հետո ինքը ուներ այդ նույն հնարավորությունը, նա չարեց, չուզեց, չգիտակցեց, չգիտեմ, պետք է բարձել այդ բոլորը, բայց նա հոշիացրեց այդ դիվանագիտական շեդևրը, արդեն չեմ զլանացուր այդ բարերով օգտագործել, դա դիվանագիտական շեդևրը, դա սեղանի վրա էր, Փաշինյանը դա ուներ, նա հոշիացրեց, նա կցեց աղբամանը, նա ասկսեց իր զրոյական գետից, սա է պատմությունը, բայց նորից եմ ասում, այսօր թե ինչ-որ գտրուկ իրավիճակ փոխելու հնարավորություն կա, ես ասացի դրա մասին իմ այս ելույթի սկզբնական մասում, բացրացրեց այդ Արցախի սովետական շրջանում ինքնավար կարգավիճակ ունենալու հարցը, հարցը բացրացրեց, փորձեք օրակարգ բերել, և դա հրավարականին արեք, դեսեք ինչպես իրավիճակա փոխվելու, Ադրբեջանը սարսափում է դրանից, սարսափում է, ես բացատրեցի այդ դիլեման, ինչ խնդիր ուներ, ինչի չեք անում, ինչի չեք վախենում, եթե դա անելու օգնության գարիք ունեք, ասեք, քան կօգնենք, եթե կտնում եք, որ ի վիճակի չեք կարող անել, դա էլ եմ առաջարկել, դվեք մեզ, դիմարակետների մի խմբի, ես պատրաստ եմ պատասխանություն վերցնել, իսկ եթե ընդհանրապես չեք ուզում դրա պատասխանությունը վերցնել, ինչ-որ մտահոգություններ ունեք, հրաժարական դվեք, հրաժարական դվեք, այսօր Արցախի Հայաստանի ճակատագիրը որոշում, դա ավելի կարևոր հարց է, քան ցեր աթոռը, եթե դուք այդ գտրուկ փոփոխության պատասխանություն չեք ուզում վերցնել, հրաժարական դվեք։